չկան ես հասկանում եմ սպատանոցները սեպականները եւ որոշակի ծառայության դիմաց միակ գումար է չէ՞ կարող է այդ սպանդանոցի դերերի կան գումար պահանջի որ այդ անասունի 20-10% դա գոլաց ինչ պրեզենտացիա դետերից առաջանում մնացած կտացած այդ դիմը ես թե պետությունն է կարտավոր է այդ սպանդանոցի սարքադրները Եթե մի հատ պետք լինի ասենք Գյումրիում, օրինակ եթե Գյումրին նշված չի, ասենք մի շարժ փոսեցին Գյումրանում են ապրում, այստեղ դեպի շիրակի դաշտավայրի մեջ, ասենք մի հոգի է Աշոտսկում կամ Ամասյան կամ Ախորյանում, ինքը ասում է ես ես անասունի դիմաց, ես կան ծառայության դիմաց, ես կան գումարի մեջ. Ես դա շատ վատ կանրադարում եմ փոխածու պայմանի, այստեղ պետք է պետությունը կամ ինչ-որ այդ հարցի շուրջ լուրջ դերակատարություն ունենա. Որպեսի չթողնենք մոնոպոլիզացնենք դա, թողնենք այդ մեկին հույսի։ Բարո ուտասեր, այս կարծում որ ես ռեֆորմի իրականացման ընթացքում եւ ես ունեմ պրոցեսի գործ ընթացքում խնդրում եմ ֆիքսել Հայաստանապետության տարածքում 40-ից 70-ը ինչ նշանակում որ այս շուկան գեր բացակցային եւ ծառայություն մատուցողները ձգտելու են ավելի էֆեկտիվ ծառայություն մատուցել եւ ինքն ինչ ասում։ Ես չեմ կարծում որ այդ դրույթը արդեն ակնհայտ է։ Որտեւ դուալ ուրեմն մտածման կամ դրա ծառայի շրջանակներում որ այսօր պետությունը աջակցում է մարդկանց, մենք ունենալու ենք կարծում եմ բավականի լայն ցանց որ ունենալու է բազային սեփականություն։ Եթե որևիցե մեկը չուզեն այդ կենտրոնը կամ այդ մոտի, բնականաբար կամի այդ մոտի որտեղ ավելի լավ Ոսկի չի գնում այդ սպանդանոցի մասին, ոսկի գնում է 40-70 սպանդանոցի մասին, եթե դրանք գովարում են պարկաս սպանդանոցային ձորությունը, ապոմ ենք տեսնենք, որ եթե այս շուկա դրատվարական սպանդանոցային մոտի իրականացնել կազմակերպան, լինելու է գեր մրցակցը, ինչը նշանակում, որ այստեղ գնի կամ գնայինք հավականության մեջ միջամտելու տրամաբանություն կամ որից երանակով խարանդելու գոյություն չէ, որտեղ տնտեսվանով ինքն է ձգտելու մատուցել լավ ծառայություն, մատուցել ճիշտ գնային իրականացնել, ճիշտ գնային քաղաքականություն, եթե որպես ավելի էֆեկտիվ կառավարել իր բիզնեսը։ Ես քանի որ հիմա այստեղ նայում եմ Շիրակի դաշտավայրում 5 տարածքի մասին եւ ինչքան էլ բերդակ եմ, որ ոչ մեկը չի կարծում, որ ես սկզբնական շրջանում յուրաքանչյուր քաղաքում կամ ասենք այդ տարածքում որտեղ որ ֆիքսած է այստեղ մի երկու հատ լիներ, նորեն օրենքը կիրառվեր, որը մի երկու հատ ուներ, կամ ասենք պետությունը վերահսկեր հստակ ինձ սահմաններ, որպեսզի ասենք չլիներ, որ այսօր կան օրինակ շուկաներ, որ գյուղացին բերում է միսը, այդ վերավաճառողներ ավելի շատ գումար են ստանում, քան թե գյուղացին, որ երկար տարիներ տարածքը պահում է, ես էլ ֆերմեր եմ դրանից լավ տեղը։ Կտրում են նիշատիվ մեջ։ Իշտ եվ կարով հարց էին բարձաստում, որը մենք որոնց բազմեն կողմանի ուսում հասի գրետում են։ Դրա պարակյան ինչ վերաբերում է Շիրակի մարդուս պանոցների արկայության, ապա ես մի նշել, որ ինք ունենք ընդեղ սպանդրության կարողություն, յուրի կաղաքում կորիգիրում սրտոնի պարտանով, որը որ նախարտեսում է առնդել մեր կենարդումների վերակոցել է կարողությունը։ Դրա պարակյան աշվատում Շիրակի մարզի և գլխականակի Ուրեմն արդարացում է դրավամարձում, մանր երջերավոր կենթանի, խոշոր երջերավոր կենթանի, ոտկայաս վերբությությունը պասկի որ ինգիս 12 սպանդանոցի անարայշություն կրա միայն շիրակի մարձում տարբեր տարածը շրջաններում կա Ախուրյանի, Համասիայի, Անիմի, Աշոցքի և Արտունի։ Սա նշանակում է, որ փոքր սպանդանոցներ, որոնք ասենք, բայց սա չի նշանակում, չեն կարող սրանից ավելի։ Ինչ վերաբերվում է, թե Ես փոփոխությունը ունենք սպանդանոցի սարքին, կապա ևս մեկ անգամ ուզում եմ փաստել։ Մենք բավականին քննարկում ենք կազմակերպել ուսումնասիրությամբ, ու մենք նախատեսում ենք կազմակերպել տարբեր մարդկանց հետ և ազգական կազմակերպությունների հետ և ուրեմն պոտենցիալ ներդրողների հետ կամ մարդկանց հետ, ովքեր ցանկություն ունեն այս ոլորտում գործունեությունը իրականացնել։ Եվ հիմնական պայմանը, որ ասում եմ, մարդիկ ասում իրենք ինչ կա, ու ասում եք սպանդանոցային հետ, մենք պետք է վստահ ենք, որ պետք է հաստատական ենք որոշումներ, եւ ես որոշում եմ